Ովքեր դեռ չեն դիտել իմ հեղինակային Կոմիտասը կարճամետրաժ ֆիլմը, ապա խնդրում եմ տեսանյութի ավարտից հետո անպայման դիտել և թողնել ձեր կարծիքը։ Ֆիլմի հղումը կլինի մեկնաբանություններում։ Ողջույն բոլորին, սա իմ կյանքի ու իմ ալիքի ամենակարևոր տեսանյութերից մեկն է, որովհետև ես ստացել եմ YouTube-ի առաջին մրցանակը։ Արծաթե կոճակ։ Պատկերացնում եք, իմ ձեռքում YouTube-յան արծաթե կոճակն է։ Ինչիա տուփի մեջ, ասեմ հիմա, որովհետև սա ես ստացել եմ մոտ 1 շաբաթ առաջ, ու քանի որ այդ 1 շաբաթը զբաղված էի ու ուզում էի տեսանյութի ընթացքում բացել տուփը, որպեսզի այն ապրումները, որ ունենալու եմ, ձեզ էլ փոխանցեմ, դրա համար մոտ 1 շաբաթ դիմացել եմ ու չեմ համարցակվել բացեմ տուփը։ Ապուշ էլի, դուք երբեք չեք կարող պատկերացնել, թե ես ինչ եմ զգացել, երբ որ առաջին անգամ սա բերեցին մեր տուն։ Սա ուղղակի արծաթե կոճակ չի, սա ուղղակի տուփ չի, սա իմ կյանքի մոտ 8-ից 9 տարվա աշխատանքի արդյունքն է։ Մինչև բացելը ես մի քանի բան եմ ուզում խոսել իմ ալիքի մասին, մի քանի հետաքրքիր բաներ պատմել, նոր անցնել բացման առողջությանը։ Նախ շատ-շատ շնորհակալ եմ YouTube-ին, որ ինքը գնահատում է իր օգտատերերին։ Տեսեք, գնահատականը, սա շատ մեծ մոտիվացիա է, սա շատ մեծ ձեռքբերում ու ամեն ինչ է ինքը YouTube-ում գրանցված ու YouTube-ով զբաղվող մարդու համար։ Դու քեզ ավելի կարևորված ես զգում ու հասկանում ես, որ ավելին դու կարող ես, եթե դու սա ունես, ուրեմն դու կարող ես ունենալ նաև երկրորդ կոճակը, ոսկե կոճակը, ադամանդը, նույնիսկ կապ չունի, որ դու անում ես հայկական կոնտենտ, դու անում ես այլ բան, չգիտեմ, դու զբաղվում ես քո սիրած գործով, ու եթե ունես ինչ-որ ձեռքբերում, սա արդեն նշանակում է, որ դու կարող ես հասնել էլ ավելի մեծ ձեռքբերումների։ Այս խոսքերը հուսամ ձեզ կմոտիվացնեն, ովքեր զբաղվում են YouTube-ով, ձեզ մաղթում եմ հաջողություն ու մաղթում եմ, որ սրանից դուք էլ ստանաք։ Ես YouTube-ում գրանցվել եմ 2011 թվականին ու մինչև 12 թվականը մեկ ուրիշ ալիք ունեի, այնտեղ հենց բացահայտումն էր տեղադրվում։ Հետո 2012 թվականին ինչ-որ խնդիրներ եղավ, ես ալիքը ջնջեցի ու նորը բացեցի, այն ալիքը, որին դուք հիմա բաժանորդագրված եք ու ես տեսանյութը, որով դիտում եք։ 2012 թվականից մինչև օրը սպաղվում եմ վիդեոբլոգերությամբ, չաշված արանքի 2 տարի դաթարը, որովհետև ես գնացել էի բանակ ծառայության, վերադարձա ու շարունակեցի։ Մի քանի հետաքրքիր բաներ եմ ուզում արձանագրել, վարչապետի ասած հստակ արձանագրել, որ մինչև 2017 թվականը ես ունեցել եմ 16,000 բաժանորդ։ Պատկերացնում եք, մինչև 2017 թվականը ընդամենը 16,000, իսկ 2017 թվականից մինչև օրս արդեն ունեմ 137,000 բաժանորդ։ Դուք պատկերացնում եք, ինչ աճագրանցվել։ Ու ճիշտ աշխատասիրությունը դնենք մի կողմ, ես փորձում եմ ամեն ձև լինել աշխատասերես ոլորտում, որպեսզի ձեզ համար լավ բան անեմ ու դրանից ստանամ ինձ համար անհրաժեշտը, որոնցից մեկը հենց էս էր։ Ինչի նման բան եղավ, որովհետև ես կարծում եմ, որ 2017 թվականից հետո, մասնավորապես հեղափոխությունից սկսած, YouTube-ը շատ մեծ ակտիվություն ապրեց Հայաստանի Հանրապետությունում, ավելի շուտ հայերի շրջանում, նաև Հայաստանից դուրս գտնվող հայերի շրջանում, քանի որ հեղափոխության ժամանակ մարդիկ ուղղակի լցվեցին YouTube ու իրանք սկսեցին հասկանալ, թե դա ինչա, որպեսի կարողանային օգտվել լայվերը նայեին, տեսանյութեր դիտեին իրենց անհրաժեշտ հեղափոխության հետ կապված, քաղաքական եւ այլն, ու սենց իրենք, այսպես ասած, սովորեցին YouTube-ից օգտվել։ Ու այդ ամենի արդյունքում մարդիկ սկսեցին YouTube-ից ավելի շատ օգտվել, դրա համար նման ակտիվություն է գրանցվել, օրինակ հենց իմ ալիքում 16,000-ից ասել է 137,000 բաժանորդ, սա ուղղակի ցնցող ցուցանիշ է, ցնցող ցուցանիշ, ինչ դժվար է ցերով ասել։ Իմ առաջին ձեռքբերման մասին եմ ուզում պատմել, այս տարիների ընթացքում ունեցած առաջին ձեռքբերումը եղավ 2014 թվականին, երբ որ ես դասին նստած էի, ես սովորել եմ Ջերմուկի ավագ դպրոցում, ի դեպ Ջերմուկից եմ ծնունդով, բայց ապրում եմ արդեն Երևանում, ծառայությունից վերադարձել եմ ու ապրում եմ Երևանում։ 2014 թվականին ես դասին նստած էի ու ինձ եկավ զանգ, ես վերցրեցի ու ինձ ասացին, որ զանգում են վիտամին ակումբից։ Դուք չեք պատկերացնի, ես ինչ զգացի այդ պահին, ինձ այդ ժամանակվա ամենահայտնի պրոյեկտից զանգ էր եկել ու ինձ ասացին, որ ինձ հրավիրում են իրենց մոտ հյուր,
ուզուտ նրա համար, որ ես զբաղվում եի վիդեոբլոգերությամբ, մի բանով, որով այդ ժամանակ համարյա ոչ մեկ չէր զբաղվում, ու այդ վիդեո արտադրության, այդ իմ աշխատասիրության, չգիտեմ ինչ ասեմ, այն բանի համար, որ ես անում էի, ինձ տվյալ պահի ամենառեյտինգային պրոյեկտից հրավիրում էին դուր։ Դա չեք պատկերացնի, թե ինչ աստիճան ինձ մոտիվացրեց։ Դա 2014 թվականին էր, այսինքն ես դեռ բանա չէի գնացել։ Իդեպ տեսանյութը կա, ես եթե ձեզ հետաքրքիր է, լինքը կթողնեմ մեկնաբանություններում, կարող եք նայել, ուղղակի այդեղ մի քիչ գեշեմ ու չախ, եթե դուրներ չգամ կներեք, բայց ամեն դեպքում կարծում եմ ձեզ համար շատ հետաքրքիր կլինի։ Դրանից հետո գնացի բանակ, նույնիսկ բանակում ինձ շատ շատերը, որ ճանաչում էին այդ ալիքի միջոցով, ավելի շուտ ընկերներ ձեռք բերեցի, ավելի շատ ընկերներ ձեռք բերեցի, համ շուտ, համ շատ եւ այլն։ Նույնիսկ բանակում ինձ օգնեց։ Դրանից հետո, երբ որ վերադարձա, արդեն եղան մի շարք ձեռքբերումներ, սկսեցին ինձ արդեն այլ հեռուստաընկերություններից կանչել, հարցադրույցների, հանրային հեռուստաընկերությունից, ու ես ամենը սկսեցի ինձ ավելի մոտիվացնել, ու ես սկսեցի, երևի թե դուք նկատած կլինեք, մի պահկար շատ-շատ հաճախ էի տեսանյութեր դնում, չնայած հիմա էլ շատ հաճախ, համը շաբաթը 1 կամ 2-ը դնում էի տեսանյութ, որովհետև այդ ամենը այդ մոտիվացիայի արդյունքն էր։ Իսկ ամենամեծ ձեռքբերումը այն էր, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը մեդիա նախաձեռնությունների կենտրոնի հետ համատեղ կազմակերպեց վիդեոբլոգերների դասընթաց, որին ես նույնպես մասնակցեցի ու դարձա այդ դասընթացի հաղթողներից մեկը, չգիտեմ, ընտրված մասնակիցներից մեկը, այսպես ասեմ, հետագայում նաև այդ ընտրված մասնակիցները գնացինք Ծաղկաձոր, Նիկ Տիմինի հետ մենք դասընթաց արեցինք, ով ամերիկացի հայտնի յութուբեր է, ինքը շատ-շատ մեծ գիտելիքներ տվեց մեզ, ու նաև դրանից հետո ես ընտրվեցի որպես, այսպես ասած, պատվիրակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում VidCon կոնֆերանսին մասնակցելու։ Դուք հասկանում եք, որ YouTube-ը, մեծ մասով ասած YouTube-ը, ինձ հնարավորություն տվեց հայտնվել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այն էլ 2 անգամ, քանի որ VidCon կոնֆերանսից վերադառնալուց հետո, իդեպ VidCon-ը դա համաշխարհային ամենամյա կոնֆերանսն է, որտեղ հավաքվում են աշխարհի բոլոր հայտնի յութուբերները, մասնագետները ու իրենք խորհուրդներ են տալիս, master class-ներ են անում։ Երբ որ վերադարձա VidCon կոնֆերանսից, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը ինձ նորից ուղարկեց Ամերիկա, այս անգամ ռեպորտաժ պատրաստելու, այս անգամ մենակ էի գնացել, խմբով չէինք, ու ես եղա մի շարք քաղաքներում ու նպատակային էր, որպեսզի այնտեղ նկարահանեի այնտեղ ապրող հայ եւ ոչ միայն հայ ու պատերազմի մասնակցած զինվորներին, վետերաններին, այսպես ասած։ Ես այդ ռեպորտաժի լինքը նույնպես կդնեմ մեկնաբանություններում, կարող եք դիտել, վստահեմ շատ-շատ հետաքրքիր կլինի։ Այսքանն էին իմ ունեցած կարևոր ձեռքբերումները, բայց ես ուզում եմ խոսել ամենամեծ, ամենագլխավոր ձեռքբերման մասին, դա դուք եք, այն մարդիկ, ովքեր այսքան տարիների ընթացքում իմ կողքին են եղել, իմ բաժանորդագրվել են իմ ալիքին, իմ ինձ նայել են, անընդհատ սիրել են, օգնել են, մոտիվացրել են։ Եթե չլինեիք դուք, չլիներ այդ հսկա թիվեն, հսկա լսարանը, ովքեր ինձ նայում են, հետևում են, ես այսօր իմ ձեռքում չէի ունենա սա, այլ ցենց ինչ-որ դատարկ խոսայի։ Չգիտեմ, երևի շատերը կարող է չիմանան, որ արծաթե կոճակը YouTube-ը տալիս այն ժամանակ, երբ որ դու ունենում ես 100,000 բաժանորդ։ 100,000 բաժանորդ ես ունեմ, նույնիսկ ավելի, ու դուք չեք պատկերացնի, թե դա ինչ է, որ այդքան շատ մարդ սիրում է քեզ, լսում է քեզ, թե դու ինչ ես ասում, ինքը հետաքրքրված է քեզնով, դու ուղղակի դրանից ձեր քեզ բերում շատ-շատ մեծ պատասխանատվություն։ Չգիտեմ, ուղղակի մի հատ բառ եմ ուզում ձեզ ասել, շնորհակալություն, շնորհակալություն այն բանի համար, որ ձեր շնորհիվ ես հասել եմ սրան։ Ես նորից եմ ասում, չեմ խոսում իմ աշխատարած աշխատանքի մասին, իմ հետաքրքրվածությունների մասին, ես միայն ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ դուք իրոք հետաքրքրված եք այն ամենով, ինչը ես անում եմ։ Ես մի շատ կարևոր փաստ եմ ուզում ասել, որ իմ ալիքը ի սկզբանե եղել է ինֆորմացիոն ալիք, այսինքն ես տվել եմ ձեզ ինֆորմացիա, ես շատ ուրախ եմ եղել, որ իմ տեսանյութերով ձեզ ինչ-որ բան եմ սովորեցրել, ձեզ համար ինչ-որ բան եմ արել, այսպես ասած։ Ես կարող եի անել ինչ-որ չելենջներ կամ չգիտեմ ինչ-որ այնպիսի բաներ, որոնք ձուք ուղակի ժամանակ կանցկացնեիք նայելով ու կանցներ, բայց շատ ուրախ եմ, որ սրա հիմքում ընկածա ինֆորմացիան, այսինքն այնպիսի մի բան, որը ես հնարավորություն եմ ունացել փոխանցելու ձեզ։ Ճիշտ է, հետագայում ես նաև հետաքրքրվեցի հումորային ասպարեզով, հետաքրքրվեցի այլ ֆորմատի տեսանյութերով, որոնք ի դեպ
օրինակ գյուղից գյուղը կամ չգիտեմ այլ տեսանյութեր, այլ ֆորմատի տեսանյութերը, իդեպ ձեր կողմից շատ-շատ հավանության են արժանացել ու ես շատ ուրախ եմ, բայց դուք միշտ իմացեք, որ ես ինչքան էլ անեմ ժամանցային ու հետաքրքիր հումորային հաղորդաշարեր, միևնույն է ինֆորմացիոնը միշտ շարունակելու է լինել, որովհետև ինձ համար շատ կարևոր է ձեզ իմ բաժանորդներին, իմ մեծ լսանին ինչ-որ բան տալ, սովորեցնել իմ ուժերի սահմաններում, գնալ նստել կարդալ կամ գնալ նստել նայել ու այդ նայածը, այդ կարդացածը փոխանցել ձեզ, չպայել մենակ ինձ։ Մի խոսքով, եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ու ասել, որ ձեզ շատ-շատ սիրում եմ։ Իսկ հիմա եկավ ամենակարևոր պահը, ոչ միայն այս տեսանյութի, այլ նաև իմ կյանքի ամենակարևոր պահերից մեկը։ Բացում ենք արծաթե կոճակի դուփը։ Չգիտեմ որտեղից սկսեմ եւ այսպես անենք, ձեռերս դողում են։ Ահա։ Շատ լավ ուպակովկա են, արել չի լինում բացվել։ Օ՜վ, ոչի բան չկա։ Հանում ենք սա։ Սրա տակել ոչի բան չկար։ Տեսեք, YouTube-ից ինչ-որ փաստա թուղթ, հեսա մի հատ արագ կարդամ, ասեմ ինչա։ Ուրեմն, կարճ ասում էին, որ շնորհավորում ենք ձեզ այս մրցանակի համար, դուք սրան հասել եք շատ դժվար աշխատանքի շնորհիվ ու հանկարծ չկորցնեք իրականության զգացումը, նկատի ունեն հանկարծ թող ձեր աստղայինը չտանի, էլի, որովհետև այն մարդիկ, ովքեր գրանցված են ձեր ալիքում, իրենք ոգևորությամբ ձեզ հետևում են ու վստահ են, որ այս մրցանակից հետո շարունակելու եք էլ ավելի մեծ ջանքով շարունակել ձեր աշխատանքը ու վերջում YouTube-ի տնորենի կողմից ստորագրված, տեսեք, YouTube-ի տնորենի կողմից ստորագրություն, հասկանում եք էս ինչ, էս ինչ, այս ու արծաթե կոճակը, վայ, լուրջ եմ ասում, հա, բայց ձեզ էլ ցույց տամ, մտստեղ նայեք խնդրումը, մի վարկյան, հա, հատ նայեք, հատ Ռուբեն Եսայան for passing 100,000 subscribers, տրվում է Ռուբեն Եսայանին 100,000 բաժանորդ ունենալու կապակցությամբ, այ, Վաո, այս ինչ լավն ես դու, որ պաչեմ մի հատ ոչինչ, չէ, հլ ստեղ մի հատ նայեք, հլ ստեղ նայեք, էլի խնդրում եմ, մի խոսքով շատ, չգիտեմ, շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ, շատ ամեն ինչ եմ, շատ ու լիքը կողքը լավ բառեր եմ, ես էլ իմ արծաթե կոճակը, այժմ ստեղս ինչ-որ բան է, ուզմունքից ստեղս ինչ-որ հավաքվել է, ես մաղթում եմ ձեզ, որ դուք էլ ունենաք սրանից, դեռ չունեք, եթե չունեք, ուրեմն դիտեք ես տեսանյութը, ես տեսանյութից հետո վստահ եմ կմոտիվացվեք ու մի օր դուք էլ կունենաք, չգիտեմ էլ ինչ ասեմ, այսենց ուզում եմ իրան վերցնեմ, գնանք խմելու, տենց այդ տիպի ինչ-որ հարազատություն եմ զգում ես սրա հանդեպ, ինձ մնում է իրան տանել ու դնել իմ անկողն ու կողքին, տումբուշկայի վրա, սիրուն, ամեն օր մաքրել իրա վրայի փոշին, իր հետ հաց ուտել, լավ, այդ անձնական հետ չխորանանք, շատ-շատ շնորհակալ եմ, որ դուք կաք, իմ կողքին եք ու ես ձեր շնորհիվ վստահ եմ դեռ շատ ավելի մեծ բարձունքների կհասնեմ, այսքանը, առաջ դեպի ոսկե կոճակ։